Խնդրեմ Էլինար ջան, ասա։ Ձեր տեսակետը կալանքի հետ կապված, գիտեք, ժամանակին մենք 5 տարի միասին աշխատել ենք եւ այդ ընթացքում ես հիշում եմ նաեւ ձեր տեսակետը, որ կալանքը դատարանների կողմից չի կարող եւ չպետք է օգտագործել որպես պատշիչ գործիք։ Ցավոք սրտի, մենք այսօր էլ ունենք մի իրականություն, երբ դատարանները կալանքը կիրառում են առանձին դեպքերում քաղաքական ցուցումներով, առանձին դեպքերում որպես պատժիչ գործիք, եւ այսօր էլ մեր գործընկերներից 3-ը կալանքի տակ են, էլի քաղաքական ցուցումներով, էլի որպես պատժիչ գործիք։ Հիմա ձեր տեսակետը որպես իրավաբան գիտնականի, որքան կարող է մեր դատական համակարգը շարունակել այսպես գործել, կալանքը որպես ռեպրեսիվ մեխանիզմի գործիք օգտագործելը։ Ուրեմն ավելին, երբ որ մենք միասին աշխատում ենք, ես ոչ միայն ասել եմ, կալանքն է երբեմն օգտագործվում որպես ճնշման գործիք, այլ նաև ես ամբյոնից մի հայտարարություն ունեմ, լավ հիշեցի, որտեղ ասում եմ, քանի դեռ քրեական օրենսգիրքը օգտագործվում է քաղաքական հարցեր լուծելու համար, ուրեմն այդ արդարադատությունը մեր երկրում չի կայանա, եւ ես էլ այսօր այդ կարծիքին եմ։ Հիմա շատ լավ է, որ մենք այ 3 քվեարկել ավարտել ենք միջդատական վարույթի վերահսկողության դատավորների այդ քննությունները, եւ իրենք վաղվանից արդեն արդարադատության ակադեմիայում 10 ընթացների են, եւ հոկտեմբերի երևի թե 15-20-ից մենք ունենք կունենանք արդեն մասնագիտացված դատավորներ եւ առաջիացյանում եւ վերաքննիչ, որոնք կքննեն այդ միջդատական վարույթում ոչ միայն խափանման միջոցների միջնորդությունները, այլ նաև 290 հոդվածով որոշումների բողոքարկումները, եւ ես կարծում եմ, այս մասնագիտական դատավորների դատարանի ներդրումը մեր դատական համակարգ զգալիորեն կբարելավի այդ ոլորտում կայացվող որոշումների օրինականության եւ հիմնավորվածության խնդիրը։ Մնացած հարցերում ձեր կներեք, չեմ կարող ոչ կողմ լինել, ոչ դեմ, էլի հասկանալի պատճառներով։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, դուք ձեր խոսքում մի շատ կարևոր բան արձանագրեցիք, հիշելով ձեր նախկին ելույթը, որ քանի դեռ քրեական օրենսգիրքը օգտագործվում է քաղաքական նպատակներով, եւ այժմ էլ այդ իրավունքը շարունակվում է։ Շատ լավ։ Քրեական օրենսգիրքը շատ լավ, իսկ դուք հիշում այսօր էլ մնացել է գործող իշխանության, ես վերջացնեմ, հետո դուք կարծագանք եք, իհարկե, մնացել է գործող իշխանության ձեռքը որպես քաղաքական ճնշումների գործիք։ Մենք այդ փաստը ունենք, մենք ունենք 3 պատգամավոր, ովքեր այս պահին հանիրավի կալանքի տակ են, ինչպես դուք էիք նշում, 1.5 տարի հանիրավի կալանքի տակ մնացած մարդը շատ լավ պատկերացնում է, ինչ է նշանակում հանիրավի կալանքի տակ մնալ։ Հետևաբար այս իրավիճակում խոսել, որ մենք Հայաստանի Հանրապետությունում արդարադատություն է իրականացվում եւ այլն միամտություն է, եւ դատարանները շարունակում են առանձին դեպքերում մնալ գործիք քաղաքական ճնշումներ իրականացնելու համար։ Ես մի ճշգրտում ձեր արձագանքում կատարեմ, ուղղակի ես վկայակոչեցի 6-րդ գումարման ժամանակ իմ այս ամբյոնից հայտարարության տեքստը, որ այն ժամանակ շարունակվում էր օգտագործվել։ Դուք հիմա ժամանակները մի 2 գումարում առաջ վերեցիք, այդպես չեմ ասել, այդ եմ ասում, իսկ մնացածի հետ համաձայն եմ, այո, իսկ այն ժամանակ արդարադատություն էր, Էլինար ջան, երբ որ իմ դեմ ցուցվում տված ոստիկաներին ես չէի էլ տեսել, եւ մեր որևէ գործընկերոջ փողոցից բռնում էին, մենք բերում էինք իրենց ծառայության վայրը, օրը, ժամը, այդ օրը ասում ենք, այդ մարդը դեպքի վայրում չի եղել, ասի ասում է, չէ, ես եմ եղել, տեսել եմ, հա, ինքը խփել է, վերջ, ու գնում էին։ Հիմա ես հուսամ, որ մենք այդպիսի նախ դեպքեր չունենք, անմեղ մարդիկ քրեական հետապնդման չեն ենթարկվում, ես ելնում եմ անմեղության կանխավարկածից բոլորի, եւ կարծում եմ, որ այն ջանքերը, որոնք այսօր ներդրում է բարձագույն դատական խորհուրդը, ի վերջո բերելու է դատական իշխանության նկատմամբ հանրային վստահության աճի։ Շնորհակալ